Maluk Tus, Mr. Tuxedo. Datacan usta de la Vimatsva, ce au numit datacan Knuciunul, care a fost folosit mega dranchi, am venit cu el, datacan Nistica Tovarin, care a fost folosit mega am văzut în ianuarie cine e canalul pacharnei de la Bidali și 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 cine e canalul pacharnei de Cărman am sati de 18-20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 -
Իշխանյան բազմության տնօրեն Պետրոսյան, ժամանակավոր պաշտոնակատա, իշխանյան գիտությունների ԲԳԾ-ի տեխնոզի ԺԵՊ-ը Աննա Սիկյան. Համբասարանյալի բացակայության պարագայում նիստը տեղի ունենա չի կարող և այն ենթակայ հետաձգում։ Ինչեր դատական նիստը հետաձգման անցելին անցնել է նիստի որոշելը տեղեկացնում, որ նախորդ նիստի ընթացքում իշնորդություն է ներկայացվել, ուղի է կալված համբասարանյալի։ Հիշեցնում եմ դատավարության մասնակիցներին, որ մենք իշնորդության լուծում է հետաձգեցին, մինչև կայնդեշտությանը ուղղված արցման պատասխանը սարվել։ Տեղեկացնում եմ դատավարանը պատասխան հարցումներ ուղղել Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահին, Պետական Հիվանդակության Նախարարին, Արգելի պարոն Օվանեսյան, դատարանի վարորդի գործը, համբասարանյալ Գրիգորյանի պաշտպանները դատական քննության ընթացքում իջնորդել են թույլատրել, Արա Ելմացյանի պաշտպանության իրական ընկերության դրամական միջոցների աշխում կատարել ջեր անձի պարտավորությունները դատարանին ներկայացնելով ընկերության բանկային աշխումների դրամական մնացորդի և հերթային պարտավորությունների վերաբերյալ տեղեկացնել միշակ իշխանության քննության անհրաժեշտությունը դիմելով գտնում են դատարանին հայտնել հետևյալ տեղեկությունները 2018 թվականի հունիսի 15-ին հաջողված ժամանակ կատարածով մինչև 2020 թվականի հունիսի 23-ի ընկերության կողմից իրականացվել է արդյոք հարկման օբյեկտ հանդիսացող գործունեություն, որքան է կազմում ընկերության այն ժամանակահատվածում առաջացած և չկատարված հարկային պարտավորությունը, գիծ ընկերության բանկային հաշիվների և դրամարկղի մնացորդի վրա վիրատ երեխանքները երեք պետից։ Այնուհետև դատարանը նաև դատական նիստի արձանագրության ամենօրոքա կրումն է ուղարկել, որպեսզի անհրաժեշտության դեպքում դրակարույցը ծանոթանա և տեղեկություններ հայտնի, ինչպես նաև ինձ փաստաթղթեր ուղարկել։ Դատարանը ստացվել Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի պատասխանը հասցեագրված նախագահ ու դատավորին Գերուբանը Մարտիրոսյան հայտնում է ձեզ, որ համաձայն ՀՀՊԿ տեղեկատվական բազային արկատվյալների Արա Ելմացյանի բազմաժնի դիրական ընկերության 15.06.2018 թվականից 20.07.2020 թվականը կա ժամանակահատվածում առաջացած և չկատարված արկային պարտավորությունները կազմում են 1.36.91.783 դրամ, որից հարկ 432.215.382 դրամ, տուժ 233.255.975 դրամ, տուգանք 3 միլիարդ
70 միլիոն 771 հազար 826 դրամ։ Այսինքն կրկնում եմ, քանի որ մենք մի քանի անգամ շփոթություն իրականացնում ենք, 370 միլիոն 771 հազար 826 դրամ ուղղակի։ Ինչպես նաև շնորհիշների վճար 252,000 դրամ։ Ըստ ընկերության կողմից ներկայացված շահութարկի աշխատների գործնական տեսակներն են 2018 թվականին այլ մանրածախ առևտուր ոչ մասնագիտացված խանութներում դասի չնշված, այլ մասնագիտացված շինարարական գործունեություն չներառված ուրիշ խմբավորումներում նշված են դասի տեսակարար կշիռի նախորդը 85%, գործնականը 15%։ 2019 թվականին ավտոտրանսպորտային միջոցների տեխնիկական վիճակի հսկողություն դասակարգիչն է նշված, տեսակարար կշիռը 100%։ Սրանք փաստաթղթերն էին և ուրեմն հարցման պատասխաններ և արկայն փաստաթղթերը ուզ ներկայացրելու։ Եթե այս միջնորդությունների լուծման հետ կապված կարգավորություններ կարող են անել, ոչ դատարանը որոշման անցնի։ Թեք պատասխանության պատճառը։ Խնդրեմ։ Ակտագրվել պարձանագրվել է, դա անցին հարցեր, միշարությունը վերաբերվել է ընթացի պարձականություն է, որ վերաբերվել է տեղեկատվության հարցում չի եղել է, պատասխան չի ստացվել։ Արեք ներկայացրեք ուրիշ պատասխան։ Ձեր պատասխանը գրավոր հանգային դեպչության կնիքով վավերացված ձեր հարցման պատասխանը, այ դատարանի հարցման պատասխանը հարցումը եւ այլն, ես հասկացա, գտնում եք, որ լրացման կարիք ունի եւ այլն։ Հա, չէ, ես բանով եմ ասում։ Հիմա դուք պարոն Գուրյան, դուք ձերը ներկայացրեք, դուք դրա իրավունք ունեք որպես պաստառ։ Բայց ասեցի, մենք դեպի ներկայացրել ենք հանգամանքի տեսքով։ Լավ։ Այն ինչ որ ներկայացված է բան հարկային տեսությունում, հարկային տեսությունը մասով, առանցի, դա ներկայացված է, այն ինչ որ հաստատված ընդունվել է հարկային տեսությունը, դա ներկայացված է, ձեր հարցում ուղղակի ասած մեր բան, որ հարցում տրված է մեր հարցում ուղղակի ոչ դատարանի աշխատանքի խառնելու իմաստով, ասում հարցում տրված է, որքան է կազմում ընթացիկ, ասենք 2020 թվականի աշխատած երրորդական մեկամսական մեջ իրենց հաշվետվող հարկավիճը, դստակ պատասխան կա, որ այս ամսի վճարում է դա այսքան, այս ամսի վճարում է դա այսքան, պատվորություն ունի այսքան։ Բայց ասածս դա է, եթե լինեն, մենք ունենայինք ոչ թե մի միլիարդ պատկեր, ունենայինք մենք ամեն ամիս չգիտեմ, երրորդական մեկ 15 միլիոն, 20 միլիոն, 40 միլիոն, որը արդեն դատարանյանը ուղեցրեց։ Գրության մեջ, ինչպես հասկացա, նաև բանկային աշխատողների մասին ուղղություն ստանալու հարցում կա։ Այս հատ մեր հարցումն էր տա։ Դատարանի ներքո բանկային աշխատողների դրամարկղի մնացորդի, այո։ Մի դեր պատասխանի մեջ այդ տեղեկատվությունը, տեղեկությունները չկան, առկա չեն։ Եվ ինչպես նախորդ դատական ամսին ես ասացի, եթե 2018 թվականի հունիսի 15-ից հետո ԱԱ և այցելուի փակվածության ընկերությունը տնտեսական ձեռնարկատիրական գործունեությունը ծավալել և ավելի, այսինքն այդ գործունեության արդյունքում են այդ հարկերն առաջացել, ըստ
տեր պատասխանի, ես դրույժում ընդանքների մասին այսպայի շենքով։ Բնականաբար կատարված մատուսած ծաներ նիմաց պետք է, որ գումարներ ստացված լինեն, հետևաբար այն տեղեկությունները, որ միջնորդության քննարկման համար պաշտպանության կողմը տրամադրել է, որ այս հաշվենականին կային ու դրան դրանց օգտագործ են, ես գտնում եմ, որ ինչպես նախորդ անգամ նշեցի, չի կարող 9 միլիոն դրամ, այսպես ասած, գումարից այսքան հարկեր առաջանալ։ Հետևաբար այդ գումարը շատ ավելի մեծ է, ուժը կգան քննի կողմը։ Այս պարագայում ողջամիտ հետևություն է առաջ գալիս, որ կամ կանխիկ են աշխատում, այսինքն մատուցված ծառայությունների դիմաց կանխիկ գումարներ են վճարում, կամ եթե փոխանցումները, ապա դա այդ բանկերում այն հաշիվները դարձնի, հետևաբար մատուցված ծառայության արդյունքում է ստացված եկամուտից հարկերն առաջանան։ Հնարավոր չի մատնի եկամուտ չստանան, գերությունը եկամուտ չստանան, բայց հարկեր առաջանան, դա այն տեսակիցն է, հետևաբար այն 9 միլիոն դրամի, որ այս կարանքաներ կամ դրամից 700 դրամ գումարը ընդհանրապես առկա դրամական միջոցը, որը վերադրված է կարանք, այդ ձևով այս հաստատման այդ գումարը տնօրինելու, այսպես ասած, հարցը ցանկանում ու ցեպեսքում ուրեմն ինչ վերաբերում որ հարկայինը թերիա պատասխանել իսկան հասկացա ինֆորմացիա չէ վերաբանկային հաշիվ հարկայինը լավատիվ ցանկության դեպ ու չէր կարող ինֆորմացիա տալ թե բանկային հաշիվը հարկային հաշիվը չի դիաբերում մեկ երկրորդ է ինչ վերաբերում է թե բանկի կեն աշխատում փոխանցում են աշխատում այս դատարանը այս փոքր շրջանակը չի քննարկում հարկերի դատարանը հաշվետվություն է ներկայացած մենք 7 միլիոնի գումար ենք ցանկանում վճարել թույլ տվեք որ վճարենք ընդհանրապես իսկ թե բանկի աշխատեց ինչ արեց դա այդ թեմայի այն ապացուցիչ դրա մեն նպատակն է հարգի դատարան սուլատրի քսի հարկային պարտավորություն միջոց հասնված է կարողանա դատարան Հասկանալի է գտնում եք, որ հարկային տերությունը ճիշտ չի աշխատում, ինչ-որ մեկ է սխալ աշխատում, դա այլ հարցը դուք է, որպես դատախարության, պետության շահերի պաշտպանության կարակ միջոցը, որ դատարանը մեզ ասում կարող է կարակ, այդ կարակ դուք բանկ ուտա, որ առայցին մի իրականացնի։ Ուրեմն ես իրա հետի պարտերացումը ոնց կարողանենք, կարողանանք այստեղ հաստաբանները ոչքեր մեղազով դադրան, պարտերացնեք, որ ինչ-որ մեկ է կարա, այսօրվա, այս պարտամերով, հարկային դեսը ինչ-որ առավելություն է տրամատրի, առայցին մի ուղակի պարտերացնը դանանարավոր չի, և այն հարկարմանքը, որ ռոզմերության հանավտից հետո հանգանալ, որ այս տեղական ժամանակ արդեն պահուծալով աշխատում է հարկային առայցենի դեր։ Եվ նրա նկատմամբ ոչ մի ակտ չի արձանագրվել, ոչ մի խախտում չի արձանագրվել, դա խոսում է նրա մասին, որ հարկային տեսությունը տիրապետում է ամբողջությամբ մինչև կատարում։ Եվ այդ գումարների տիրապետման խնդիր չի կարող առաջանալ։ Եվ առայցենի իր այլ գործնեության ինչ-որ իրականացնելու համար օգտագործել է գումարը, ուղղակի պատկերացնել է, որ հնարավոր չի, որտեղ դա հենց մանուշապես, եւ եթե դա դառնա թույլ տա, ընդհանրապես մեր մանը թույլ տա, որ բացել է սկանով աշխի համար, նա նպատակն է ունի, որ այդ գումարը փոխանցում կողմից պետությանը, ասացը դա է, այսինքն մնացած թե ինչ է կատարվում, դա հարկային տեսչին իր գործնեության է, դրա վրա այս փողոցն իրականացնելու իրավունք էլ չունեն։ Եթե կասկածներում են կարող դիմում, իսկ այն որ այդ գումարները ուղղակի նորից պետությանը, չմնա բանկում։ Այսինքն, ստեղ մի բան է դժվար, որ գումարը ապահովում է արքիրանքը մնում է բանկում, հիմա ասում են տվեք պետությանը։ Դեռ չենք ասում պարկերը փակելու համար, ասում են ընդհանցի պարտավորությունները կատարելու։ Այսինքն, ի՞նչ են կարող, համարային արձանիքներ են վնասի տալու, հարկական բյուջեն են վնասի տալու։ Ինչը կարելի է հանգիստ ուծես, թե ոչ մի բան չեմ տեսնում, այն էլ պետական հիազոր մարմինը հարկային դրսը, որ այդ ամենը դերանցքում, ոչ մի բան չեմ տեսնում։